Հանրապետության վարչապետի ԵՊԿ նախագահի պահանջով կատարվել է ավտոմաքսատանը մի շարք բարեփոխումներ։ Նշեմ դրանցից մի քանիսը։ Ձևափոխվել է մաքսազերծման ողջ ընթացքը։ Նախկինում ներմուծողը փաստաթղթերի փաթեթը հանձնում էր բրոքերային ծառայությանը։ Բրոքերային ծառայությունը նախնական հայտարարագիրը լրացնելուց հետո հետ էր վերադարձնում ներմուծողին, ներմուծողը ինքն էր անցնում այն բոլոր ծառայություններով, որը հարկավոր է մաքսազերծումը կատարելու համար։ Այսօր նույն ներմուծողը փաստաթղթերի փաթեթը հանձնում է բրոքերային ծառայությանը, բրոքերային ծառայությունը անցնում է այն բոլոր ծառայություններով, որը քաղաքացիներ անցնում։ Արդյունքում ստացվել է, որ ավտոմաքսատանը արդեն իսկ աշխատում է մեկ պատուհան ծառայությունը։ Բարեփոխումների շարքում նաև մենք անդրադարձել ենք մաքսային արժեքի վերանայմանը։ Արդեն մենք 20 օր է, ինչ կարողացել ենք ստանալ մեկ ձևակերպման ընթացք, որում արտահանման երկրից ձեռք բերված գգները մեզ մոտ կարողանում ենք մենք ուսումնասիրենք, և այն քաղաքացիները, որոնք որ պնդում են իրենց ձեռքբերման գինը էականորեն տարբերվում է մեր կողմից առաջարկված մաքսային արժեքին, այսինքն խոսքը վերաբերվում է առաջին մեթոդ կիրառելուն, այսինքն այն քաղաքացիները, որոնք ցանկանում են առաջին մեթոդ ստանալ, իրենք պարտավոր են մեզ մոտ մաքսատանը տեղակայված համակարգչի և ինտերնետի միջոցով, օրինակի համար վերցնենք Ճապոնիան, հա, որը էականորեն շատ է տարբերվում ամբողջ աշխարհի ավտոշուկայի գներից, ինքը պետք է համակարգչում ցույց տա օնլայն մեզ մաքսային ծառայողներից, թե իրեն կողմից ներկայացված գինը ինչքանով է ճիշտ, եթե ճիշտ է, ապա ցանկացած պահի կարող են համակարգչով ցույց տալ այդ գինը, և ուղեկցվող փաստաթղթերը, եթե ամբողջովին համապատասխանում է իրականությանը, ապա առաջին մեթոդը մեր կողմից կկիրառվի։ Մենք արդեն 4 հեռախոսի համար հրապարակել ենք, որում որ կարող են մեր քաղաքացիները օգտվել տվյալ հեռախոսահամարներից և իմանալ իրենց մուծվող գների վերաբերյալ, թե մոդելի, թե մաքսային արժեքի վերաբերյալ, ինչի չենք ինտերնետ կայքում, որովհետև տրանսպորտային միջոցի մաքսային արժեք և մուծվող գումար հաշվարկը դա խիստ մասնագիտական է և մեր քաղաքացիներին շեղում է։ Այսինքն, եթե մեր քաղաքացին լինում է Վրաստանում և փորձում է կայքով հաշվել իր գինը, փաստացի մեր աշխատանքը ինչ ցույց տվեց, որ քաղաքացիները իրենք իրենց միջոցներով փորձում են հաշվել և սխալ հաշվարկներով փորձում են ներմուծել մեքենան Հայաստանի Հանրապետություն։ Իսկ մենք փորձում ենք հեռախոսով օգնել մեր քաղաքացիներին, շատ դեպքերում մենք ներմուծողներին հուշում ենք, ինչ կարգով պետք է ներմուծեն, որպեսզի ավելնորդ խնդիրներ չունենան։ Մեր Հայաստանի Հանրապետության օրենսգրքով, օրենքով սահմանված կետ գոյություն ունի, որ ներմուծողի գինը ներկայացրած, եթե բարձր է լինում մաքսային մարմինների կողմից սահմանված մաքսային արժեքից, ապա մաքսային մարմինները հիմք են ընդունում ներմուծողի կողմից ներկայացված գինը։ Եվ մեր մաքսային արժեքները, դա գաղտնիք չէ, դա կարան ֆիքսեն մեր ժողովուրդը և ներմուծողները, որ երրորդ երկրից ներմուծված տրանսպորտային միջոցները շեշտեմ երկրներ, դա կլինի Գերմանիա, Ամերիկա և անգամ Վրաստան։ Մեր կողմից մաքսային մարմինների կողմից ներկայացված մաքսային արժեքները մոտավորապես 20%-ով ավելի ցածր են լինում, քան իրենց կողմից ձեռք բերված տվյալ տրանսպորտային միջոցը։ Իսկ եթե մենք թողնենք դա ներմուծողի հայեցողությանը և իր կազմակերպմանը, ապա կստացվի, որ 20%-ով մեր քաղաքացիները շատ դեպքերում կսխալվեն և ավել գումարներ կմուծեն։ Այո, վիճակագրություն գործարքի գնի մեթոդով արդեն շեշտեցի, մենք 20 օր է, ինչ փորձում ենք աշխատել նմանատիպ պրոցեսով, արդեն 20 ֆիզիկական անձին մենք կարողացել ենք հատկացնել առաջին մեթոդ,
Ինչի համար, որովհետև իրեն կողմից ներկայացված գինը ճիշտ է եղել և մենք կարողացել ենք ինտերնետի միջոցով գտնել տվյալ մոդելը և ստանալ բոլոր այն ճիշտ ինֆորմացիաները, որը որ ներկայացրել էր ներմուծողը։ Կոռուպցիոն ռիսկերի համար է այդ բոլոր ձևակերպման ընթացքը փոխվել։ Շեշտեցի ես նախկինում ներմուծողը ինքն էր անցնում այն բոլոր ծառայություններով, որը հարկավոր է մաքսային ձևակերպումը իրականացնելու համար։ Շեշտեմ այդ բոլոր ծառայություններում ներմուծողին ընդունում էր մաքսավորը։ Իսկ այսօր արդեն մաքսավորը չի շփվում ընդհանրապես մաքսավորի հետ, ինքը չի տեսնում մաքսավորին։ Գործը հանձնում է բրոքերային ծառայությանը, բրոքերային ծառայությունն է անցկացնում այն բոլոր ծառայություններով, որը հարկավոր է մաքսային ձևակերպումը ավարտի հասցնելու համար։ Եվ բրոքերային ծառայությունը, շեշտեմ, իր աշխատանքների մեջ ներգրավված չէր այդ բոլոր ծառայություններով փաստաթղթերի փաթեթը անցկացնելը։ Բրոքերային ծառայության աշխատանքի մեջ մտնում է միայն հայտարարագիր, մաքսային հայտարարագիր լրացնելը։ Եվ շեշտեմ, որ բրոքերային ծառայության գումարը չի ավելացել և չի էլ ավելանալու։ Եթե մենք տեսնում ենք, որ Խարսկոմ նմանատիպ մեքենան կամ ճապոնական շուկայում նմանատիպ մեքենան այդ գինն է, ապա հիմք ընդունելու ենք, բայց ինչ է կատարվում, նմանատիպ էջը կարողանում են շատ արագ կեղծել, որը որ ոչ մի տեսակի չի տարբերվում իրական բացված էջից։ Դրա համար մենք, եթե ես հիմա փորձեմ Խարսկոմը ստանալ, հա, Չէ, ցանկացած կայք, որը որ քաղաքացին կներկայացնի, ցանկացած կայք, այն կայքը, որը որ ինքն է օգտվել, միանշանակ, ընդունում ենք, ոչ, շեշտեմ, շատ դեպքեր մեր կողմից արդեն իսկ պարզվել է փաստ, որ քաղաքացինները փորձելով տվյալ կայքում ներգրավել մի հատ տեսակի մեքենա և ընդեղ գրանցել 20,000 արժեք ունեցող մեքենան, ընդեղ կայքում հենց իրանք գրանցում են $1,000 և փորձում են այդ էջը տպեն, որ դրա մեջ է։ Այսինքն այդ տեսակի պրոցեսը մեր կողմից կանխվում է, դա չի անցնում։ Այսինքն եթե դու ներկայացնում ես գին ու կայքով ցույց ես տալիս, ոչ թե միայն, կարաս շատ տարբեր կայքերով ցույց տակ, եթե կա նմանատիպ մեքենա $1,000, ուրեմն շատ տեղերում կլինի, մեկ տեղում չի կարող լինի ու վերջ, բոլոր մաքսային վճարները կատարելուց հետո նորից հետ ավերադառնում այստեղ, հանձնում ա նույն պատուհանից բրոքերային ծառայությանը, բրոքերային ծառայությունը ավարտական բոլոր կնիքները դրված փաստաթղթային փաթեթը հետ ավերադարձնում քաղաքացուն, և այդ ամբողջ գործընթացը տևում է 30-ից 35 րոպե։ Նախկինում ժամանակի առումով նորից նույն ժամանակն է տևել, մենք ժամանակի առումով ոչ ավելացում ունենք, ոչ պակասում ունենք, ուղղակի այստեղ համեմատական կարգով օգտվում է ներմուծողը, չի պտտվում այն ծառայություններով, որը որ նախկինում ինքը պտտվում էր, և այստեղ կոռուպցիոն ռիսկն է դուրս գալիս, որ ներմուծող մաքսավոր կապը ուղղակի անջատվել է։